Միուսի նկատմամբ մեր երեխաներն են դանայում, բայց մենք արժանի ենք այդ ամեն ինչին, սա դրա համար է այս պատերազմում այսքան զոհաբերություններ արվում, որ հետո վերջում նման բան լինի երկու։ Եվ ես ձեզ ասեմ, ճշտամին օգտվում է մեր թուլությունից, ուրիշ ոչ մի բան չկա, մենք ներսում չպետք է իրար կոկորդ կրծենք, սա է ճանապարհը։ Հայոց պատմության ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ երբ որ թագավորության մեջ իշխանական տները, իշխանները մեկը մյուսի դեմ պայքարել կռիվ են տվել, դրա արդյունքում անկում է ապրել թագավորությունը, ժողովուրդ։ Հիմա այլ թագավորություն չի, հանրապետությունը։ Հիմա այլ իշխանական տներ չեն, կուսակցություններ են։ Հիմա այլ իշխանական տներ չեն, իշխաններ չեն, նախկին նախագաներ, գործող վարչապետ խմբեր են։ Նույն մանայիշ կարևորություն է, ձևով այլի քանդվել երկիրը։ Եվ սա ինչու եմ ասում, որ մենք պատկերացնենք, թե ինչ մի կարևոր ծանր որոշման և հանգրվանի առաջ են։ Կամ հունիսի 21-ին մենք մտնում ենք համերաշխ Հայաստան, կամ հունիսի 21-ին երկրում շարունակվում են ցնցումները, ցույցերը, աննազանդության ակցիաները, գշտությունն ու անհանդուրժողականությունն ու ատելությունը։ Իսկ ճշնամին դրանից օգտվել է և ճշնամին դրանից օգտվելու է Հուսահար Հայաստան կուսակցությունը, մայիսի 12-ից մի կողմ դրեց բոլոր տարաձայնությունը և ասեց, կանգնում ենք արտաքին դիվանագիտական ճակատը ամրացնելու, որպեսզի ադրբեջանական զորքերի բանակցությունների միջոցով երկրից հանենք։ Կեսից այդ պրոցեսի ինչ եղավ, արդյոք նախարարը հրաժարական տվեց, մնացին առանց բանակցողների։ Սիրելի եշմիածնեցիներ, սիրելի հայանակիցներ, շատ կարևոր է փոխանցեք այս ուղերձը, իրապես պատմական օրեր ենք մենք ապրում, ձեր ամեն մի ձայնից, ամեն մի քվեից է կախված մեր վաղվա, մեր երեխաների վաղվա օրը։ Եվ ահա մենք շանս ունենք կամ լինել ավելի համախմբված, կամ ուղղակի այդ պառակտված լինելու, այդ ատելության ջրաղացին ջուր լցնենք, որն անթույլատրելի է։ Եվ Լուսահար Հայաստան կուսակցությունը կոչ է անում բոլորից, սիրելի հայրենակիցներ, հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր, ոչ մի գործ դրանից կարևոր չի այդ օրը, գնացեք ընտրական տեղամասեր, լցրեք TV-ն ու քվեարկությունը, և ձեր քվեարկությամբ ասեք, որ դուք ուզում եք համերաշխություն, ձեր քվեարկությամբ ասեք, որ դուք ուզում եք հաշտություն, ձեր քվեարկությամբ ասեք, որ դուք ուզում եք, որ բանակը բոլորով վերական ունենք, ասեք, որ դուք ուզում եք, որ սահմանները բոլորով ամրացնենք, ասեք, որ դուք ուզում եք, որ բոլորով տնտեսությունը վերական ունենք, ասեք, որ դուք ուզում եք, որ բոլոր պրոֆեսիոնալ մարդիկ Սփյուռքի, Արցախի, Հայաստանի ամբողջ ներուժը պետք է կենտրոնացած լինի մեկ տեղում, ասեք դա, և դա ասելու ձևը համերաշխության օրակարգի օգտին քվեարկելն է, սիրելի հայրենակիցներ, ահա թե ինչու ենք մենք այստեղ, ահա թե որն է մեր առաքելությունը, մենք այսօր այլ առաքելություն, քան երկրում համերաշխություն բերելն է չունենք, մենք այսօր այլ առաքելություն բոլորին համախմբելու իրապես չունենք, մենք ոչ մի ամբիցիա չունենք, ամեն բան ես պահին մի կողմ դրված է, որովհետև այն պայմանները, որոնք մենք ենք ապրում, սա իրապես աննորմալ վիճակ է, ոչ մի նորմալ վիճակում չի կարող նման բան լինել, ոչ մի նորմալ վիճակում չեն կարող ճշտամիները մտնել մեր սուվերեն տարածք և դուրս չգալ, ոչ մի նորմալ վիճակում չեն կարող մեր եղբայրներին շարունակաբար պահել բանտերում։ Սրա համար ենք մենք շրջում Հայաստանում, գյուղ-գյուղ, քաղաք-քաղաք, մարզից մարզ և փոխանցում համերաշխության ուղերձը։ Փոխանցեք մարդկանց, ասեք, որ կա հնարավորություն, կա այլ ընտրանք, և այդ այլ ընտրանքը միակն է։ Մեր առաջարկած օրակարգին այլ ընտրանք չկա, մյուս բոլոր ուժերի առաջարկած օրակարգին կա այլ ընտրանք, այդ այլ ընտրանքը համերաշխության և ներքին հաշտության օրակարգն է, որը համախմբելու է բոլորին և երկիրը հանելու է այս ծանր վիճակից։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Ես ուզում եմ նաև փոխանցեմ ձայնը պարոն Սիմոնյանին, պարոն Սիմոնյանը կարծում կշարունակի իմ ուղերձը և իր ասելիքը փոխանցի պեշմիածնեցիներին, արմավիրցիներին, ովքեր մեզ դիտում են, և հետո եթե էլի հարցեր կրում եմ նաև, հարց ու պատասխանի հնարավորություն եմ կունենանք, և շարունակենք մեր արշավը։